Էդմոն Մարուքյան, համեցեք, պարոն Մարուքյան։ Շնորհակալություն, պարոն նախարար, ես հարցին առնչվել եմ այնքանով, որքանով որ Վանաձորի բողոքող քաղաքացիներին հանդիպել եմ մի քանի անգամ, այսինքն ես տտեսագետ չեմ, ըստ էության մանրամասներին խորությամբ չեմ տիրապետում, հասկանում եմ, որ քայլ առաջ է, դրական փոփոխություն է արվում, բայց հարցը վարվող քաղաքականության մասին է, արդյոք հնարավոր չէ այս տեսքով նախագիծը ընդունել հենց ամենասկզբից, սա ընդունել որպես շրջանառության հարկի մասին օրենք եւ սա իրականացնել, չէ՞ որ կային նման առաջարկներ, սա մեկ։ Երկրորդը բիզնես միջավայրի հետ կապված, որպես իրավաբան ասեմ, իրավական կանխատեսելիություն, պարոն նախարար, մեր երկրում չկա։ Անընդհատ օրենքներ են փոխվում, այսինքն քաղաքականությունը տնտեսական, տնտեսվարող սուբյեկտներին պարզ չի, թե ինչ ալինելու, ոնց ալինելու, հիմա լավ եղավ, կամ վաղը վատ լինի, չգիտեմ, հետո ինչ հասնեն շեմը, չգիտեմ ինչ անեն, այս կորցրած հավատը վերականգնելու առումով մենք ինչ ենք անելու։ Ես օրինակ անընդհատ այս անհանգստություն ունեմ, որ մարդիկ ուզում են կանխատեսեն, որ մի բան բիզնեսով զբաղվեն, մի բան անեն, բայց չեն կարողանում կանխատեսել։ Եվ այս կանխատեսելության, այս վարվող քաղաքականության հետ կապված եմ ասում, այ որպես այդ ոլորտի նախարար, ես ձեզ շատ եմ հարգում, այն ուզում եմ, որ այդ բանը մենք մի բան անենք, այս բանը փոխվի, այսինքն այն ավանդույթները, որ մենք ունենք, դա վերանայվի, այսինքն ինչ եղավ, ընդունեցինք շրջանառության հարկի մասին օրենք, ցույցեր եղավ, մի հատ փոխեցինք, մի հատ ցույցեր եղավ, մի հատ փոխեցինք, հիմա մի հատ էլի փոխմենք, ասենք քաղաքական ուժերի, չգիտեմ ինչ, բանակցություններ, բան, բիզնեսմենին դա հետաքրքիր չի, բիզնեսմենը մտածում է, որ այս երկրում բան անել չի լինում, չի ստացվում, ես ինչա կատարում։ Սրա մասին է մտահոգությունս, ես այս տնտեսական քաղաքականության մասին է հարցս։ Արդյոք մենք չպիտի ի սկզբանե նման ձևով, նման ուսումնասիրություններով ընդունենք օրենքները, որ այս վիճակին չհասնի, էլի։ Շնորհակալություն։ Նախ նշեմ, պարոն Չմայթյան, հազար ներողություն, ես իմ գործընկերներին հորդորում եմ քննարկումներն ավարտել, ան չեմ ուզում ինչ։ Հարգելի գործընկերներ, պարոն Բագրատյան, պարոն Հակոբյան, լավ բանը բացատրում, կգա ելույթի ժամանակ, թող բացատրի, հիմա լսենք պարոն նախարարի բացատրությունները, համեցեք պարոն նախարար։ Պարոն Մարուկյան, գիտեք, ես այդքան հորետես չէի լինի այն առումով, որ ոչ մեկի մոտ հավատ չկա, որովհետև եթե մի քիչ շատ շփվեք կոնկրետ իրական հատվածի հետ, այնքան էլ այնպես չի, ինչքան որ գրում ու ասում են դրա մասին։ Այսինքն մի բան է, ինչ է, որ ասենք նույն լրատվամիջոցները կամ քաղաքական ուժերը կամ որոշ մասնագետներ անընդհատ վատն են մանգալիս ու դրա մասին են հնչեցնում ու շեփորահարում, մեկ այլ բան է իրական կյանքը, որտեղ կան այդ փոքր ձեռներեցները, որտեղ կան նաև նոր նախաձեռնություններ այդ փոքր ձեռնարկատերերի մեջ և խոշորների մեջ և օտարերկրյա ներդրողների մեջ, և դա չտեսնել չենք կարող։ Եթե կանխատեսելիություն չլիներ, Հայաստանի Հանրապետությունում չէին նախաձեռնվի այն խոշոր ծրագրերը, որոնք ես չէի ուզենա հիմա թվարկվել, բայց բոլորը տեղ եք դա և որոտանի մասնավորեցումն է իր ներդրումներով, և Lydian International-ի ծրագիրն է, որ այս տարի սկսում է, և Թեղուտն է, և չի գիտեմ, հիմա նոր կորեական ծրագիր կա տարեկան 50 միլիոն LED լամպերի արտադրության, այսինքն ես ձեզ հավատացնում եմ, օտարերկրյա ներդրողները շատ ավելի զգուշ են և շատ ավելի հաշվարկված են, այսինքն նրանք այնքան էլ հաշվի չեն առնում, թե ասենք որևէ բացասական միտում կամ բացասական ինֆորմացիա, նրանք նայում են ավելի ռեալ թվերին և նայում են թե տվյալ ազդեցությունների պայմաններում, ի նկատի ունեմ ասենք արտաքին ազդեցությունները, որոնք եղել են անցյալ տարվա ընթացքում, համեմատում են այլ երկրների հետ և մեր ունեցած սահմանափակումների հետ, տեսնում են, որ այնուամենայնիվ այս պայմաններում այս քաղաքականությունը այնուամենայնիվ իր արդյունքները տալիս է, փոքր, բայց դրական։ Դրա համար ես կուզենայի նաև ձեր անհանգստությունը որոշակի մասով կիսելով, ուզենայի ձեզ նշել, որ այս կանխատեսումը կամ հնարավոր կայունությունը արված է 3-ից 5 տարի ժամկետով ընդհանրապես սրան չանդրադառնալու։ Այսինքն մինիմումը 3 տարի, որպեսի մարդիկ իմանան փոքր ձեռնարկատերը, որ այնուամենայնիվ ի վերջո նրանք պետք է փաստաթղթավորեն, նպատակ, մենք մեր նպատակից ետ չենք կանգնում, մենք դրա կիրառման միջոցն ենք որոշակի ժամանակ փոխում, այսինքն մենք ասում ենք, գիտեք ինչ,
մենք վարչական մահակը փոխարինում ենք տնտեսականով, այսպես շատ կոպիտ, բայց այսպես ձևակերպեմ, որովհետև ժամանակի ընթացքում այնուամենայնիվ գալու ենք նրան, որ մեր երկրում, ինչպես բոլոր քաղաքակիրթ երկրներում, գործարքները պիտի լինեն փաստաթղթավորված, եւ դրա համար պիտի լինի տնտեսական հիմք։ Այսինքն, ձեր հարցի մյուս մասը ավելի շատ իրավունքի գերակայության մասին էր, որի դուք ավելավ մասնագետն եք, բայց ես կնշեի նաև հետևյալը, որ եթե մենք հարց ենք տալի, իսկ հնարավոր չէր, միգուցե եւ հնարավոր էր, որ Հայաստանը դեռևս 18 թվականից լիներ անկախ, բայց կան օբյեկտիվ ընթացք, կա նաև խնդիրներ, որոնք ժամանակի ընթացքում են լուծվում, այսինքն այս համեմատությունների մեջ ես կուզենայի նշել, որ եթե որևէ բան հիմա նախաձեռնում ենք կամ ապա նախաձեռնում ենք, հնարավորինս այնպիսի ժամկետով կամ այնպիսի միջոցառում, որը նաև բխում է այսօրվա այն արտաքին ազդեցությունների կամ որոշ նաև միջազգային կազմակերպությունների տրված գնահատականից, որ մենք պարտավոր ենք տնտեսական ակտիվությունը այսօր դնել առաջին տեղում, տնտեսական ակտիվության ցուցանիշի բարձրացումը պիտի լինի առաջին տեղում, որպեսզի մենք կարողանանք դիմակայել հնարավոր որևէ ուրեմն ազդեցությունների։ Էդմոն Մարուքյան։ Շնորհակալություն, պարոն նախար։ Ես ինքս դրական եմ, միշտ տարածող մարդ եմ, այսինքն եթե դրական բանկ է, ես միշտ դրականը ասում եմ։ Խոշորների հետ կապված, պարոն, տեսեք, իրենք հնարավորություն ունեն կառավարության հետ շփվելու, ստանալու երաշխիքներ, կանխատեսելիություն, ներդրումներ անելու, չգիտեմ, որոտանը առնելու, բանելու։ Ես խոսում եմ այն փոքր խանութատերերի, չգիտեմ, տաքսի, ծառայություն ունեցողների մասին, ովքեր որ ամեն ուրբաթ շաբաթ կիրակերո գնում են Վանաձոր, հանդիպում ասում են, «Էս ինչ է առնելու, այ աղբեր, այսօր էս փոխին են, օրը այն փոխին են, օրն են արին են, օրը սրանք եք անես ասին»։ Այսինքն էս մարդիկ անընդհատ սենց ցնցումների մեջ են։ Իմ ասածը սա է, պարոն նախար, ու իմ հույսը նա է, որ որպես նոր կառավարություն ամեն բան անենք, որ այդ իրավական կանխատեսելիությունը օրենքների առումով, կառավարության քաղաքականության առումով իրապես պահպանվի։ Այսինքն, չգիտեմ, հիմա այս նշում եք 3-ից 5 տարվա, ամեն կերպ հայտարարի, որ սա 3-ից 5 տարի ես ձեով մնալու է, մարդիկ հավատան ու սկսեն դրա համապատասխան ծրագրեր մշակել եւ իրականացնել։ Շնորհակալություն։ Համաձայն եմ, որ այս օրենքի նախագիծը հենց այն ուրեմն գործարարներին է ուղված, որոնք ձեզ դիմում են, այսինքն այստեղ հենց իրենց խնդիրն է, բացի այդ նրանք ունեն աջակցության տարբեր մեխանիզմներ, որ խոշորները չունեն, դա եւ դրամական եւ վարկային այլ ռեսուրսներ, որոնք այդ համապատասխան կազմակերպություններ ու բազմաթիվ միջոցառումներ կառավարության կողմից նախատեսում են, ու այս տարի նոր գործիքներ են ներդրվում արդեն փոքր ձեռնարկությունների աջակցության, որոնք իրենց արդյունքը անպայման զգացնել կտան։